Ջան, բարև ձեզ։ Ձեր շնչառականը ոնց է այս օդի պայմաններում, որ շնչելուց խնդիրներ զգում եք, թե չէ, քաղաքացիները ասում են խեղդվում ենք այս օդի կեղտոտից։ Ճիշտ ասած, բայց խնդիր ունենք օդի աղտոտվածության հետ կապված։ Եվ ինչպես պետք է ձեզ այդ խնդիրը լուծվի։ Ճանապարհային քարտեզը կա, այս սեզոնին մենք զգուշացրել ենք, որ նաև երբեմն տատանումներ լինում են։ Հիմա մենք ամեն ինչ անում ենք մի քանի փուլերով, հետևողականորեն թե ծառատնկումներն ենք շատացնում եւ թե վերահսկողությունը տարբեր արտանետումների, այդ թվում այդ կենցաղային արտանետումների, որպեսզի նվազեցնենք օդի շինարարությունը ամենակարևորներից է, որ մենք Այդտեղ տեսնում ենք, որ շատ տեղերում կներեք, այդ թվում նաև կենտրոնում բաց պայման ենք դրել մեր շինարարների առջև, որպեսզի մեր համագործակցությունը ճիշտ ասի, այսինքն ոչ միայն մենք խոսենք տուգանքի լեզվով, այլ նաև զուտ գործընկերային լեզվով խոսելու համար իրենք պետք է բաշխ կահավորումներ իրենց իրականացնեն, որպեսզի այդ փոշին շինարարական չարտանետվի Երևանում։ Օրինակ խախտող քանի տնտեսվարողներ։ Անկեղծ ասած, անցյալ երկուշաբթի օրը հողի վերահսկողության վարչությունը զեկուցել է, հիմա չեմ կարող թվերը անգիր հիշել, բայց կան բարեխիղճ տնտեսվարողներ եւ կան անբարեխիղճ եւ անբարեխիղճների մենք մի քանի անգամ զգուշացնել եւ կարելի ասել, որ սա երևի թե վերջին զգուշացումն է, որպեսզի իրենք նորմալ կահավորեն իրենց շինարարական տարածքը։